Պարոն Բաղրատյան, երեք նշվեց անկախության տոնը եւ շատերը չէին էլ եկել միջոցառման, համենայն դեպս լրատվամիջոցներում հայտնվեցին տեսարանների լուսանկարներ, որ պաշտոնյաների համար նախատեսված կամ հրավիրյալ հյուրերի համար նախատեսված աթոռների 60-80%-ը ազատ էին։ Ինչու՞, սա նշանակում է, որ հրաժարվել էին գալ, թե ուղղակի ավելորդ ծախսեր էին մսկվել։ Ճիշտ ասած, ինձ նկատելի չի եղել նման բացակայության փաստ։ Դուք ներկայ էիք։ Այո, ես ինքս ներկայ եմ եղել եւ իմ շարքում եւ դիմացի եւ յետևի շարքում բացակա չեմ նկատել, որեւէ ազատ աթոռ չեմ նկատել։ Հավանաբար կլինեն, ենթադրում եմ, որ ընդդիմության պատգամավորներից որոշ մասը հավանաբար չեն եկել, որը քաղաքական ակցիա է, որը պետք է հասկանալ, ընդունել, որ դա բողոքի ձև է։ Այդքանը կարող եմ ասել, բայց բացակաների մասին նման տվյալ ես չեմ տիրապետում։ Այսինքն դուք համարում եք դա ներողություն եմ խնդրում, այսինքն դուք համարում եք դա ակցիա բացակայելի եւ ներողություն եմ խնդրում, ես ստիպված եմ սա ցույց տալ։ Ընդդիմության համար ասենք առնվազն 150-200 տեղ է նախատեսված, խնդրեմ։ Ես ձեր պատկերից, ցույց տված պատկերից չեմ կարող ենթադրել, որ դա 150-ն է, բայց կարող եմ ենթադրել, որ նաեւ կլինեն բացակայություններ բոլոր միջոցառումներին եւ բոլոր ժամանակներում բացակայություններ եղել են։ Սա որևէ բան փաստ չի այն Երևույթին, ինչ դուք ցանկանում եք տեսնել։ Մասասնանը այն է, արդյոք սա ընդհանրապես Նիկոլ Փաշինյանի համար չէր բեմադրված, կամ գուցե մեսիջներ հրապարակելու միջոց չէր այս 2 միլիոն կամ 2.5 միլիոն դոլար ծախսելու առիթը, արհեստական ստեղծված առիթը գուցե։ Հայաստանի Հանրապետության անկախության 30-ամյակը ինչպես կարող է որևէ մեկին վերաբերել։ Հայաստանի Հանրապետության անկախության 30-ամյակը մեր բոլորիս է վերաբերում եւ մեր բոլորիս սրբությունն է այդ անկախություն պահելը։ Մենք բոլորս, յուրաքանչյուրս իր բնագավառում պետք է անի առավելագույնը այդ անկախությունը պահելու եւ պահպանելու։ Եվ այստեղ կարծում եմ, սա միակ տեղն է, որտեղ այն սակարկելի արժեք չէ եւ ընդդիմություն, թե դիմություն պետք է լծված լինեն, այո, այդ անկախությունը սրբորեն պահել։ Բայց նույն այդ անկախությունը սակարկելի արժեք չի դարձել այն իշխանությունը, որին անդամագրվեցիք դուք այս խորհրդարանական ընտրությունից հետո։ Որևէ իշխանություն չի կարող եւ չի երբևէ անկախության դեմ գործողություններ իրականացրել, եւ նախկինում եւ այժմ բոլոր իշխանությունները ձգտել են բացառապես պետականության հզորացման ճանապարհով գնալ։ Այլ հարց է, որ բազմաթիվ փաստերով ապացուցվել է, որ շատ դեպքում կառավարման ապաշնորության արդյունքում, կոռուպցիայի բարձր աստիճանի արդյունքում և բազմաթիվ ընտրակերտիկների արդյունքում հաճախ եղել են այնպիսի խեղաթյուրումներ, որոնք պետությանը վնասել են։